գործողությունների առաջին իսկ օրգանիկ միջազգային մամուլում ընդհանրապես լրատվական դաշտում շատ արագ թուրք-ադրբեջանական տեսակետներն էին տարածվում։ Սա փորձագետները նշում էին, որ խոսում էր այն մասին, թե ինչքանով էր այն նախապես պլանավորված և կազմակերպված, որտեղ առաջին իսկ րոպեներից հրապարակումները առկա էին թե միջազգային մամուլում, թե թուրք-ադրբեջանական հատվածում։ Վրացական հատվածում ևս նկատվում էր այդ քարոզչության ազդեցությունը։ Դե բնականաբար տվյալ խնդրին, այսպես ասած, մենք հետևել ենք, և վրացական մամուլում կարող եմ ասել իրավիճակային ամեն օր, այսպես ասած, փոփոխություններ է եղել որոշակիորեն, եթե սկզբից այո, ինչպես դուք նշեցիք, թուրքական և ադրբեջանական մամուլից ներհոսքը դեպի վրացական լրատվական դաշտ միակողմանի էր, այսպես ասած, մի փոքր իրավիճակը հաջորդ օրերին փոխվեց, սակայն այժմ ևս պահպանվում է շատ ավելի, այսպես ասած, պրո-ադրբեջանական թեմատիկան կամ շունչ, այսպես ասենք, և դա ունի իր պատճառները, քանի որ վրացական լրատվական դաշտում բավականին ակտիվ են ընդդիմադիր լրատվամիջոցները, և իմ խոսքը կոնկրետ կողմնապահության հարցում վերաբերում է հենց ընդդիմադիր դաշտին և մասնավորապես նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլի կողմից հիմնադրած կամ հովանավորվող կամ ազդեցության տակ գտնվող լրատվամիջոցներին, և հենց այդ լրատվամիջոցները բավականին ակտիվ պրո-ադրբեջանական դիրքորոշում կամ մտքով են ներկայացնում և թեմատիկան, և թեմատիկայի բաղադրիչները, այսինքն թե ինչ իրավիճակ է տիրում արցախա-ադրբեջանական սահմանին, ինչպես են զարգանում իրադարձությունները այնտեղ, նաև մարտական գործողությունների մասով իհարկե ներկայացվում են և հայկական տեսակետները, այսինքն Հայաստանից լրատվությունը, եկող լրատվությունը և Ադրբեջանից, բայց եթե դիտարկելու լինենք բովանդակությունը նույն վերտարությունների առումով, քարոշչական այսպես ուղղությունը ավելի պրո-ադրբեջանական է, քանի որ սովորական օրինակ, հա, եթե ներկայացնելու լինենք, ներկայացում են տեսանյութեր, որտեղ ցույց են տրվում հայկական կողմի, այսպես ասած, դաժանությունները, բայց նույնատիպ տեսանյութերի ներկայացման պարագայում, որոնք գալիս են ադրբեջանական լրատվությունից, շատ ավելի այսպես պրագմատիկ, հա, չեզոք, այսինքն զուտ տեղեկատվություն կամ այսպես ավելի ռազմահայրենասիրական։ Սա իհարկե, ինչը ես նկարագրում եմ, վերաբերում է հիմնականում ընդդիմադիր մամուլին և մասնավորապես այն լրատվամիջոցներին, որոնք գտնվում են նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլի կամ իր, այսպես ասած, ազդեցության տակ գտնվող, ուրեմն, քաղաքական կամ հասարակական, ուրեմն, շերտերի կամ գործիչների կողմից։